Իսկ ինչ մնում է գումարներին, թե որտեղից այդ գումարները, ինչ գումարներով պիտի արվի այդ ծրագրերը, պետական բյուջեից։ Որտեղից էլ։ Իսկ ով է ասել, որ պիտի հույսերս տնենք դրսից ինչ որ մեկը, ճիշտ է, արդեն ըստ իր հեղինակության քաղաքապետը բնականաբար կարողանալու է գումարներ մեր սփյուռքահայերի, սփյուռքում գտնվող գյումրեցիների միջոցներով բերել ինչ որ լավ ծրագրեր իրականացնել, բայց ինչու պիտի մենք հույսերս տնենք, այսքան տարի հույսերս դրել ենք դրսից գումար բերելու, կառավարության անելիքը բա ո՞րն է։ Կառավարությունից պիտի կառավարությունը գումարը տա, պիտի տա, որպեսզի Գյումրին զարգանա։ Գյումրիում այսօր գործարաններ, մյուս նմանատիպ հեքիաթները 37 տարի լսել ենք։ Այսօր կոնկրետ Գյումրին ունի զարգացման ուղի, պիտի գումարները տրվի Գյումրիին, այդքան է ճիշտ։ Ու այդպես է կլինի։ Պիտի տրվի Գյումրիին ու այդ գումարներով պիտի Գյումրիում նոր լոկացիաներ, լավ լոկացիաներ տուրիստական դրվի ու դրանով պայմանավորված տուրիզմը բերենք նորից Գյումրի։ Այն ինչ որ կորցրեցինք այս տարիների ընթացքում, շատ մեծ դժվարությամբ փորձենք հետ բերել։ Պարոն Մխիթարյան։